К сожалению, не могу каждому из вас руку пожать, обнять вас. Հապ կգագատնա ժողովին կառույցի հիմնադիր երկրի նախագահն իր ելույթն ափսոսանքի խոսքերով է սկսել։ Վլադիմիր Պուտինը ներողություն է խնդրել Հապ գործընկերներից, որ չի կարողացել մեկնել Դուշանբե ու անձամբ ներկա գտնվել միջոցառմանը։ Իմ շրջապատում կորոնավիրուսի դեպքեր են հայտնաբերվել, ոչ թե մեկ կամ երկուսն են, այլ մի քանի տասնյակ։ Պետք է մի քանի օր ինքնամեկուսացման ռեժիմը պահպանեմ։ ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նիստին առանցքային թեման թերևս Աֆղանստանում ստեղծված իրավիճակն էր։ Ի վերջո կառույցի անդամ երկրներից Տաջիկստանն ավելի քան 1300 կիլոմետրանոց սահման է կիսում այդ երկրի հետ, իսկ այնտեղ վերջին մեկ ամսում իշխանության է եկել Թալիբան իսլամիստական խմբավորումը։ Տեսակապի միջոցով ելույթ ունենալիս Ռուսաստանի նախագահն ասել է. ՀԱՊԿ պատասխանատվության գոտում ու անդամ պետությունների արտաքին սահմաներում իրավիճակը ոչ միայն անկայուն է, այլև ռիսկեր է պարունակում տարածաշրջանի երկրների համար։ Պուտինը մեղմ ասած ՀԱՊՉՊ է անվանել ԱՄՆ-ի գլխավորած կոալիցիոն ուժերի դուրսբերումն Աֆղանստանից։ Բոլորը համաձայնեցին այն եզրահանգման հետ, որ ներկա իրավիճակում, ինչպես երբևէ, պահանջվում է ամենասերտ համակարգումն ու ՀԱՊԿ-ի անդամ պետությունների համախմբվածությունը։ Մենք նաև պայմանավորվեցինք, որ անհրաժեշտ է ցանկացած պահի պատրաստ լինել օգտագործել ՀԱՊԿ-ի պաշտպանական և քաղաքական ներուժը մեր երկրներում անվտանգություն ապահովելու, խաղաղություն և կայունություն պահպանելու համար։ ՀԱՊԿ ղեկավարներից և ոչ ոք, այդ թվում վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի խոսել այն մասին, որ անկայուն է իրադրությունը կառույցի անդամ պետություններից ևս մեկի Հայաստանի արտաքին սահմաներին։ Հայ-ադրբեջանական սահմանային խնդիրների վերաբերյալ նույնիսկ չեզոք գնահատական չկա նաև նիստի ընթացքում ընդունված հռչակագրում։ Իսկ նիստի ավարտին ՀԱՊԿ-ում նախագահությունը փոխանցվել է մեր երկրին, ու Փաշինյանը ներկայացրել է այն առաջնահերթությունները, որոնք նախատեսվում են իրականացնել կազմակերպությունում Հայաստանի նախագահության օրոք։ Արցախյան 44-օրյա պատերազմում անօթաչուների կարևորությունը տեսնելուց հետո Փաշինյանն առաջարկել է ՀԱՊԿ-ը համալրել իր բնորոշմամբ անօթաչու կազմավորումներով։ Հայաստանը մտադիր է սերտորեն համագործակցել ՀԱՊԿ անդամ պետությունների հետ, ՀԱՊԿ-ի ուժերի մարտունակության, մարտական պատրաստության, ներդաշնակության և շարժունակության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Կասկած չկա, որ ՀԱՊԿ-ի հավաքական ուժերի ներուժը անհրաժեշտ է արդիականացնել և զարգացնել, համալրել ժամանակակից ու նոր, այդ թվում անօթաչու կազմավորումներով, վերազինել ժամանակակից միջոցներով և կատարելագործել դրանց ղեկավարումը։ Դուշանբեի գագաթնաժողովում ՀԱՊԿ ղեկավարները հաստատել են արագ արձագանքման հավաքական ուժերին ժամանակակից զենքով զինելու ծրագիրը։ Բացի այդ, պայմանագիր են ստորագրել ռազմական ոստիկանության, ռազմական հետախուզության, զինվորական դատախազության ու դատարաների ստեղծման մասին։ Որոշում է կայացվել ՀԱՊԿ անվտանգության խորհրդի հաջորդ նիստն անցկացնել Երևանում 2022 թվականի 4-րդ եռամսյակում, իսկ առաջիկայում Տաջիկստանում կանցկացվեն ՀԱՊԿ լայնամասշտաբ զորավարժություններ, որոնցում ներգրաված կլինեն կառույցի անդամ պետությունների զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներ։ Անահիտ Իվանյան, Երկիրն այսօր։